Լույս Արևելքում միսիոներական միությունը ներկայացնում է Չարլզ Սպերջեն։ Տերն է իմ լույսը և իմ փրկությունը։ Ես ումի՞ց պիտի վախենամ։ Տերն է իմ կյանքի զորությունը։ Ես ումի՞ց պիտի սարսափեմ։ Սաղմոս 27:1։ Տերն է իմ լույսը և իմ փրկությունը։ Այստեղ մենք անձնական հռչակում ենք տեսնում. իմ լույսը, իմ փրկությունը։ Հոգին համոզված է դրանում, ուստի համարձակ հայտարարում է դա։ Վերստին ծնունդով հոգու մեջ աստվածային լույսն է ծագում, որպես փրկության նախակարապետ։ Որտեղ բավականաչափ լույս չկա, բացահայտելու մեր սեփական խավարը և մեր մեջ փափագ դնելու դեպի Տեր Հիսուսը, այնտեղ փրկության բավարար ապացույց էլ չկա։ Դարձի գալուց հետո մեր Աստվածը մեր ուրախությունն է, մխիթարությունը, ուղեկիցը, ուսուցիչը և ընդհանուր առմամբ մեր լույսը, լույս մեր ներսում, լույս մեր շուրջը, լույս արտացոլված մեզանից և լույս, որ դեռ պիտի հայտնվի մեզ։ Նկատեք, որ այստեղ պարզապես չի ասվում, որ Տերը լույս է տալիս մեզ, այլ որ Տերն ինքը լույս է, և ոչ էլ ասվում է, որ նա փրկություն է տալիս, այլ որ նա ինքն է փրկությունը։ Ուրեմն նա, ով հավատքով կառչել է Աստծուց, ունի ուխտի բոլոր օրհնությունները։ Սա հաստատված փաստ է, և սրանից բխող փաստարկը որպես հարց է ձևակերպված. «Ես ումի՞ց պիտի վախենամ»։ Սա մի հարց է, որ իր մեջ կրում է պատասխանը։ Խավարի իշխանություններից պետք չէ վախենալ, քանի որ Տերը, մեր լույսը, ոչնչացրել է դրանց։ Դժոխքի անեծքից պետք չէ սարսափել, քանի որ Տերն է մեր փրկությունը։ Սա շատ է տարբերվում պարծենկոտ Գողիաթի մարտահրավերից, որովհետև այն հիմնվում է ոչ թե մարմնի բազկի սնապարծ զորության վրա, այլ մեծ Ես եմ-ի ամենակարող զորության վրա։ Տերն է իմ կյանքի զորությունը։ Սա երրորդ բոցաշունչ հայտարարությունն է, որը հավաստում է, որ հեղինակի հույսը երեք պատիկ թելով է կապված, որը շուտով չի կտրվի։ Ժողովող 4:12։ Մենք կարող ենք ի սրտե գովաբանել Տիրոջը, երբ տեսնում ենք նրա առատաձեռն շնորհքի բազում գործերը։ Մեր կյանքն Աստծուց է առնում իր զորությունը, և եթե նա բարեհաճի զորացնել մեզ, ոչ մի հակառակորդ ի վիճակի չի լինի թուլացնելու մեզ։ Ես ումի՞ց պիտի սարսափեմ։ Այս համարձակ հարցը վերաբերում է ինչպես ներկային, այնպես էլ ապագային։ Եթե Աստված մեր կողմն է, ո՞վ է մեզ հակառակ։ Հռոմեացիս 8:31։ Թե հիմա, թե ապագայում։